Ողջույն, ձեզ հետ Աննան է և խոհանոց KTM-ի եթերում այսօր շատ համեղ աղցան ենք պատրաստելու, դե բնական է, ամառ է, շատ սմբուկ կա, մենք էլ սմբուկը պետք է օգտագործենք, շատ հաճախ ենք օգտագործում և անընդհատ մեզ նոր բաղադրատոմսեր են պետք գալիս, այսօր առաջարկում եմ սմբուկով աղցան պատրաստել, աղցանը շատ համեղ է լինում, պատրաստման եղանակն էլ շատ հետաքրքիր է, հիմա շատ արագ կներկայացնեմ բաղադրիչները, մեզ սմբուկ է մեզ հարկավոր, մոտ 1 կիլոգրամ, կանաչ պղպեղ, կարմիր պղպեղ, յուրաքանչյուրից երևի կես հատ կօգտագործեմ, որ շատ չլինի, բայց ինձ պետք է, որ աղցանը և գունեղ լինի, և իհարկե համային առումով էլ այսպես շատ ավելի հարուստ համենք ստանում, մեր իհարկե ընկույզ ենք օգտագործում, ինչու իհարկե, որտև սմբուկով աղցանների մեջ ընկույզը շատ համեղ է, ավելի ճիշտ աղցանները այդպես ավելի համեղ են լինում, մաղադանոս է ինձ հարկավոր մի քիչ, 1 հատ սող, 2 կամ 3 պճեղ սխտոր, համեմունքներից աղ, սև, պղպեղ, խմելի, սունելի, ըստ ճաշակի ենք ավելացնում, ձեթե մեզ հարկավոր և սովորական խնձորի կացա, սա 4%-անոց կացախ է, սա էլ խնձորն էլ, կացախն էլ ըստ ճաշակի կավելացնենք, 4%-անոց կացախը մի փոքր թույլ է, տեսնենք, երևի 1-2 ճաշի գտալ կավելացնենք, ըստ ճաշակի. Եվ սկսենք պատրաստել, կացայով ես ջուր եմ դրել գազօջախի վրա, որ եռա, որովհետև պետք է ամենասկզբում խաշենք սմբուկները, բայց մինչ պատրաստման պրոցեսին անցնելը, եթե դեռ բաժան օգտագրված չեք, անպայման բաժան օգտագրվեք խոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, որպիսի մեր բոլոր տեսանյութերը ձեզ հասանելի լինեն, սեղմեք զանգակը, լայքեք մեր տեսանյութերը, և գրեք ձեր կոմենտները, ինչպես նաև կարող եք հետևել մեզ Facebook-ում։ Հիմա ասեմ, թե ինչպես ենք մշակում սմբուկը եփելուց առաջ, դե բնական է, որ անպայման սմբուկը պետք է լվանալ, լավ լվանալ, հոսող ջրի տակ լվանում ենք, կեղևը չենք հեռացնում, սա կեղևը մենք չենք օգտագործելու աղցանի մեջ, հետագայում հեռացնելու ենք, բայց կեղևը մեզ պետք է, ընթացքում կհասկանաք, թե ինչու։ Այսպես երկարությամբ կտրում եմ մինչև պտղակոթը, 4 մասի եմ բաժանում, ահա, տեսեք, և այսպես կեփեմ, դեպ եթե ձեզ հետաքրքրում են սմբուկով բաղադրատոմսեր, մենք մեր ալիքում շատ բաղադրատոմսեր ունենք, մեր ալիքը շատ օգտակար ալիք է, ամեն դեպքում ինձ թվում է տնային տնտեսուհիների համար շատ օգտակար է, որովհետև բազմաթիվ և բազմազան բաղադրատոմսեր ունենք, պատրաստում ենք աղցաններ, ապրուներ, քաղցրավենիք, նախուտեստներ, մի խոսքով ընտրությունը շատ է, ընտրությունը մեծ է, ծանոթացեք մեր տեսանյութերի հետ և անպայման գրեք ձեր կարծիքը, մի քիչ սպասեմ ջուրը եռա և կշարունակեմ, և այսպես ջուրը արդեն եռում է, ջրի մեջ աղ եմ ավելացնում և բավականին շատ աղ է ինձ հարկավոր, ահա, սմբուկը դնում եմ կացայի մեջ և պետք է եփել, իրոպե հեռացնեմ պոչիկները, որ պեղավորվի, ահա, այսպես ավելի ճիշտ է, եփելու ենք 15-20 րոպե, այդ ընթացքում սմբուկը պատրաստ կլինի, որից հետո պետք է սմբուկը սառեցնեմ և կշարունակեմ, դեռ այսքանը սպասում ենք սմբուկը եփվի, սմբուկը արդեն սառել է և հիմա պետք է կտրատենք և ասեմ ինչպես ենք կտրատում, որ ասում էի կեղևը մի հեռացրեք, տեսեք, վերցնում եմ հարմար դանակ և այսպես շատ արագ թելիկների եմ բաժանում, տեսնում եք, կեղևը չենք օգտագործում, օգտագործում ենք միայն այս փապկամիսը, այսպես ասաց, իհարկե նույնը կարող եք անել խորոված սմբուկով,
Բայց քանի որ մենք մեր ալիքում ունենք բաղադրատոմս խորոված սմբուկով, ես բացի այդ էլ եփած սմբուկն էլ է շատ համեղ, իսկ մենք աղցան չունենք եփած սմբուկով, դրա համար որոշեցի, որ այսօր սմբուկը կեփեմ։ Շատ արագ։ Տեսեք ինչ հեշտ է։ Եվ այստեղ կարևորը, որ սմբուկը շատ չեփեք, որ շիլա դառնա։ Ասեք, թելիկներ են մեզ հարկավոր։ Հաջորդ բաղադրիչը, որը կավելացնեմ աղցանի մեջ, պղպեղ։ Կես հատ կանաչ պղպեղ կօգտագործեմ և կես հատ կարմիր։ Կարևորը թաղանդները հեռացնենք, որովհետև հեչ համով չեն։ Եվ պղպեղը կտրատում եմ շատ բարակ շերտերով։ Մի քիչ մեծ է բաժանը, երկու մասի եւ կտրատեմ։ Կնած աղցանամանի մեջ կտրատեմ կարմիրը։ Ամառային գույներ, ամառային բույրեր, սմբուկ, թարմ պղպեղ և իհարկե սխտոր, գարնանային սխտոր ենք օգտագործում, թարմ սխտոր ենք օգտագործում։ Պղպեղն էլ է պատրաստ, հիմա մանրացնեմ ընկույզը։ Ընդհանրապես աղցանների մեջ ես չեմ սիրում, ընկույզը շատ մանր, դրա համար ոչ աղում, բլենդերով չեմ աղում, մսաղացով չեմ անցկացնում, ես սիրում եմ, որ աղցանի մեջ զգացվում են սմբուկի ընկույզի կտորները, դե պարզ է, որ սմբուկով աղցանի մեջ պետք է սմբուկի կտորները զգացվեն։ Մի քիչ էլ կտրատեմ, այսքանը բավական է, կարելի է նաև այսպես անել, տեսեք, դանակով սեղմում եմ և մի անգամից տեսնում եք գյուղը և մանրացնում եմ, ընկույզն էլ է պատրաստ, աղցանամանի մեջ է, հաջորդը կկտրատենք սոխը, սոխը ես բաժանում եմ շատ բարակ, կիսալուսնաձև բարակ շերտերի, ես ինքը շատ եմ սիրում սոխ, բայց սիրում եմ այս աղցանի մեջ, որ սոխը նուրբ լինի, շատ հաստ չեմ կտրատում։ Վերջ, սոխն էլ ավելացնում եմ մնացած բաղադրիչների վրա, կտրատեմ մաղադանոսը, մանր կտրատում եմ, կտրատելու էլ ոչինչ չունեմ, հիմա ավելացնում եմ աղցանի մեջ սխտորը, կամ ճզմում ենք, կամ քերում ենք, դե դուք գիտեք, որ ես սիրում եմ, երբ որ սխտորը քերած է լինում։ Վերջ, այսքանը բավական է, երկու պճեղ սխտոր էր, այդ սխտոր չունենք, չէ, չունենք, այսքանով կբավարարվենք։ Եվ եկավ համեմելու ժամանակը, համեմունքներից
ավելացնում ենք աղ, սև պղպեղ, խմելի սունելի, որը ես շատ եմ սիրում և երբեք կիչ չեմ ավելացնում, բայց այնքան է չեմ ավելացնում, որ մթերքի համը չզգանք, կացաղ, դեր երկու կթալ կավելացնեմ, ավելացնում եմ ձետ, խառնում եմ պատառաքաղով, որ բոլոր բաղադրիչները իրար լավ միանան, մենք պետք է պաշտետի նման զանգված։ Այ, շատ, շատ լավն է հոտը։ Ընթացքում և այնպես եմ անում, որ սոխը, սոխի շերտերը առանձնանում։ Դե, իհարկե, անպայման փորձում ենք, տեսնենք, եթե ինչ-որ մի բան պակաս է, որ ավելացնենք։ Պաստորին ամեն ինչն է պակաս է, մի քիչ խմելի սունելի, սև պղպեղ, աղ, կացաղն էլ մի քիչ ավելացնենք, ձեթը նորմալ է։ Վերջ, խառնում ենք, աղցանը տեղափոխում ենք մատուցվող ափսեի մեջ և մատուցում ենք։ Ահա և մեր աղցանը պատրաստ է և աղցան ամանի մեջ է և տեսեք գույները աղցանի, բույրը, որ անկրկնելի է, պատրաստման եղանակը ինքներդ տեսակ, այնպես որ դեռ սմբուկի սեզոնը երկար է տևելու, կարծում եմ գոնե մեկ անգամ կպատրաստեք այս աղցանը, կփորձեք և անպայման պատրաստելուց հետո կոմենտներում գրեք ձեր կարծիքը։ Սա էր այսօրվա մեր բաղադրատոմսը, չենք մոռանում, բաժանորդագրվում ենք Հոհանոց.am մեր YouTube-յան ալիքին, որպիսի մեր բոլոր բաղադրատոմսերը և տեսանյութերը ձեզ հասանելի լինեն, մի մոռացեք, սեղմեք զանգակը, լայքեք մեր տեսանյութերը և թողեք ձեր մեկնաբանությունները և մի մոռացեք, հետևեք մեզ մեր Facebook-յան էջում։ Իսկ ձեզ հետ, ինչպես միշտ Աննաներ, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից համեղ բան կպատրաստեմ։ Մնացեք մեզ հետ։